Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Մենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, իմ հյուրն է Հանրապետական կուսակցությունից ազգային ժողովի պատգամավոր, ներկայացնեմ պատիվ ունեմ Դաշինքը, Հայկ Մամիջանյանը, պարոն Մամիջանյանը թուրտվությամբ ես ուզում եմ ընթերցել այս կորած, մոլորված, չկար ասպարեզում, հա, մի հատ այդպիսի մարդ կար Զորա Պնացականյան անունով, որ այսպես համաձայնել էր թրքահավատակ ասֆալտից քերաստապտուկների հետ աշխատել, համագործակցել եւ նաեւ իր ջանքերով մենք հասանք այնտեղ, որտեղ որ փամփուշտները սկսում են, հա, արձակվել, ռումբերը պայթել, պարզել, որ այդտեղ պարտված է դիվանագիտությունը։ Այս անձը, այս ողորմելի անձը, այս կամ թշվառական, ոնց որ Շեքսպիրն ասում, այս անձը անձի կողմից է տարիների ընթացքում, որ համագործակցում եւ աշխատում էր այս թրքահապատակների հետ, երբեւե ինչ-որ բան, ինչ-որ բողոք, ինչ-որ դժգոհություն բան չի լինում, այսինքն այս մարդը կոնկրետ Արցախ աշխարհի 82%-ը հանձնելու, այնուհետև թուրքերի հետ այսպես խաղաղության դարաշրջան կերտելու ճարտարապետներից մեկն է, եւ չգիտես ինչու այս օրերին որոշել է ինչ-որ ձայն հանել, ի պատիվ Արմեն Աշոտյանի շատ ճշգրիտ եւ դիպուկ այսպես ասած տեղն է նստացել, երևի իրենք այսպեսի հաշվարկ ունեն, որ դե մեկ տարին մարդկանց հիշողությունը շատ կարճ է, չէ՞, պարոն Մամիջան, մեկ տարի կանցնի եւ մենք այսպես ասած կամած-կամած գլուխներս կբարձրացնենք եւ այսպես ազգային բան ինչ-որ դրսեւորում է, դե եթե գլխավոր թրքահապատակը կամ ինչպես ասում են պատուհաս ազգակործանը սկսել հայրենասիրական ինչ-իր բաներից խոսել, Սերսարքսյանի անունը տալ, իրենք էլ մտածում են ինչ է պատահել, մեզ էլ թերևս կարելի է եւ հնարավոր է այդ գրուպներս բարձրացնենք, բայց իրականում պատասխանները հատուցման պահը գալի է եւ պարոն Հասակյանյան, ձեզ վստահեցնում եմ, որ դուք հաստատ այդ ցուցակի գլխավոր տեղերում եք լինելու։ Ինչևէ, տեսեք ինչ է գրել Թվիտերանի էջում, պետք է քույր լինել չտեսնելու համար այն ռիսկը, որ Ադրբեջանը կօգտագործի Ուկրաինայում ստեղծած իրավիճակից եւ Արցախում նոր սպանություններ ու տառապանքներ իրականացվեն։ Այս ռիսկը նյութական է դառնում, այս մասին Թվիտերում գրել է ուրեմն արտգործնախարար Զորակ Մնացականյանը, ում ինչպես ասեցի ջանքերով չակերտավորքեն ես պատերազմ տեղի ունեցել հանձնեցինք Արցախը, և շարունակում է։ Դիվանագետը իր գրառման մեջ խոսել է նաև Արցախում վերջին օրերի իրադարձություններից։ Երեկ և այսօր զգալի էսկալացիա է եղել Լեռնային Ղարաբաղի արևելքում։ Ադրբեջանը խախտում է հրադադարի ռեժիմը, կիրառելով հրազեն և անօթաչու թռչող սարքեր, այդ թվում Բայրակտար 3-0 և 14 վիրավոր Արցախում, գրում է նա։ Իր միկրոբլոգում արտգործնախարարը նաև խոսել է գազի բացակայության պատճառով ստեղծած հումանիտար վիճակի մասին։ Ավելի քան երկու շաբաթ Արցախը առանց գազի է, ցրտաշունչ եղանակի պայմանները մոտ են հումանիտար աղետի, Ադրբեջանը միտումն է, որ հետաձգում է Արցախը սնուցող իր վերահսկողության տակ գտնվող գազատարի վերանորոգումը։ Աշխարհը աներևակայելի կուր է սանում, ոչ մի նոր բան չկա, տեսեք է, այսպես որտեղից են գտել այս մնացականները։ Նրանց պայքարը միշտ եղել է իրենց հողում գոյատևման և անվտանգության համար։ Արցախը Ադրբեջանի իրավազորության ներքո կնշանակի Լեռնային Ղարաբաղը առանց հայերի։ Այս Բաքուն երբևէ չի թաքցրել իր այդ նպատակը։ Միևնույն ժամանակ Մագի Գրասենյակը Ադրբեջանում և Վլադանկա Անդրեևնան իրեն հյուրընկալացների հետ խնջույք է անում Շուշիում, երբ բոլորից մի քանի կիլոմետր ներքև Ստեփանակերտի հայերը ծանր վիճակում են, պատգամը տպավորիչ է, ՄԱԿ-ի աշխատակիցները տոնում են մարդասիրական նահաբեկչությունները և էթնիկ զտումները, սրտխառնի չէ, գրել է Նինիկ Մնացականյանը։ ես ինչպես ասացի պարոն Մամիջանյանի փորձությամբ ուզում եմ ներկայացնել պարոն Աշոտյանի արձագանքը, սույն ոչնչությանը թվում է, թե նա այդքանից հետո, ոչնչություն ասելով նկատի ունի Զորա Մնացականյանը, այդքանից հետո կարող է գլուխ բարձրացնել, ինտելիգենտ ծեով է այստեղ գրած, Արտաքինով հթած դավաճանը կարծում է, որ մենք մոռացել ենք իր նողկալի ծառայությունը հողատուին, ինչի պատճառով մեր գլխին եկավ այդպիսի արյունալի և դաժան պատերազմ։ Նախ նկատի ունի Մնացականյանը, ի սկզբանե 2018-ի մայիսին հայտարարել է, որ ոչ թե դիվանագետ է, այլ Նիկոլի Ոհմակի անդամ, ուրանալով Արցախն իր ցեղասպանության ընդունել է դավաճանի ժողովրդավարությունն է մեր բրենդը, պատուհաս դարձած քաղաքականությունը։ Նիկոլի հետ միասին Դուշանբեում արևին ծախել է 2016 թվականի ապրիլից հետո Վիենայի, այո, ամենակարևոր բաներից մեկը, և Սանկտ Պետերբուրգի մեր դիվանագիտական հաղթանակները։
Սրան նման սրիկան է սվաղել Նիկոլի կողմից մեր բանակցային դիրքերի ոչնչացումն ու պատերազմի ուրվականը, տխրահրչակ զրո կետից, իմ կետից, ես եմ որոշող, միակ տղա ես եմ, միակ բանակցողը ես եմ. Սա է հայ ժողովրդից 2019-ից սկսած թաքցրել Արցախի շուրջ նոր բանակցային փաթեթի գոյությունը. Սա է ուրացել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը որպես կարգավորման սկզբում։ Սա է 2020 թվականի փետրվարին դպստել Նիկոլի կողմից հարբած վիճակում միջազգային լրահոս նետված Մյունխենյան սկզբունքներ արտաթորանքը։ Սա է մեր պարտության, մեր ցավի, մեր պատվազրկության և մեր կորուստների հիմնական ճարտարապետներից է, պետք է կատարյալ ստահակ լինել, որ չտեսնել այսքանից հետո քո պատճառով երկրի վրա եկող Արյունոտ ամպերը, ձայնդ կտրիր ու սպասիր դատի, դա վաճան Արմեն Աշոցյանի խոսքերը կամ արձագանքը պատասխանը արտգործ նախարար Լևոն Մնացականյանին։ Իհարկե այս խոսքերը կարելի է նույն հաջողությամբ, ոչ թե կարելի է ըստ էության առաջին հերթին ուղղվում է ազգակործան պատուհաս, ես այստեղ արդեն պայմանավորել եմ այդպես խոսել, որտեպ ես չեմ ասել, կնքահայրն է պիտակավորել, որակավորել գլխավոր թրքահապատակին, պատուհաս ազգակործանը սա արեց, իսկ այս մարդիկ նպաստեցին, եթե այնքան բան է ասել պարոն Աշոտյանը, չի գիտեմ։ Պարոն Աշոտյանը ամբողջական ներկայացրել է Մնացականյանի բոլոր հարահեղ ճակերտների մեջ հարացները, իրականում կատարվում է հետևյալ բանը, մեր քաղաքացիներին փորձեմ ներկայացնել, թե իրականում ինչա տեղի ունենում։ Փաշինյանը մեծ պուլտ ունի այսօր, վրան լիքը կնոպկաներ են, մի կնոպկան Հովիկ Աղազարյանին է միացնում, մյուսը Էդուարդ Աղաջանյանին, մյուսը Վահագն Ալեքսանյանին, մյուսը Լևոն Մնացականյանին, դա մի քիչ մոռացված Զորաբ Մնացականյանին, դա մի քիչ մոռացված կնոպկա էր, և քանի որ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը այնպիսին էր, որ ամբողջ դաշտը, բոլոր հայերի ուշադրությունը ուղված էր դեպի Արցախ, անհրաժեշտ էր ինչ-որ կերպ փոփոխել, շեղել ուշադրությունը և նոր թիրախ ստանալ։ Գնացականյանը իր իշխանության եղած տարիներին էլ նույն կերպին են պահում, հիմա էլ հլու հնազանդ պատրաստ է կատարել Փաշինյանի հանձնարարականը։ Այսինքն վստահեք, որ հրահանգը այդտեղից է, ինչ է, թե ինքնադրսևորման պես ինչ-որ ինքնահայտարարություն։ Ես ուզում եմ հիշեցնել մեր դիտորդներին, որ Մնացականյանը տարիներ շարունակ եղել է մակում մեր ներկայացուցիչը։ Եվ եթե մակի հետ կապված այն խայտարակ պատմությունը, որ առկա էր Շուշիում իրականացված միջոցառման հետ, ինքը շատ ավելի արդյունավետ կլիներ նամակներ գրելուց իր նախկին գործընկերներին։ Իսկ իր Twitter-ը ինձ խորապես մեկա, ինչպես եւ իր գոյությունը, քանի դեռ ինքը հրապարակային չի ներկայացրել, մենք բոլորս գիտենք եւ տեսել ենք իր գործած հանցագործությունները, քանի դեռ ինքը հրապարակային չի բացատրել, հաջորդիվ գնում է պարոն Աշոտյանի թվարկումը, թե ոնց ինքը Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի դիվանագիտական հաղթանակը խայտառակ կերպով վերացրեց, ոնց ինքը Մյունխենյան սկզբունքների և արդարության այսպես կոչված սկզբունքի տակ մտնելը դիվանագիտի համար ինքնասպանություն է, մարդը իր դիվանագիտի ցանկացած դիպլոմ, որը ունի, պետք է վառի ու ուտի, եթե մասնակցում է այն խայտառակությանը, որը կոչվում է Մյունխենյան սկզբունքներ, ախր դա սկզբունք էլ չի, տարիներ շարունակ որևէ կերպ չհիշատակել, որ Սեղանին է Ռուսաստանի կողմից առաջարկված փուլային լուծում, առաջարկել, ասել, որ այս պահին դա բանակցում է, ինքը չէր ասում, որ նման բանակցային կետ չկա, անցան տարիներ Եղոյանի ելույթ ազգային ժողովում բացահայտեց, որ բնականաբար նման օրինակ լուծում Սեղանին եղել է, այսինքն այն մարդը, որը մի քանի տարի շարունակ խայտառակ լռությամբ, իսկ գոնե լռություն լիներ, նաև ստեր խոսելով խաբել է մեզ բոլորիս, որը եղել է, ասեք հիմա սրանք փորձելու են ասել, այ դուք փորձում եք մաքրել Թուրքիայի և Ադրբեջանի դրական, ոչ, ագրեսորը թուրք-ադրբեջանական տանդեմն է, պատերազմը սանձազերծվել է թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից խախտելով միջազգային պայմանավորվածությունները և միջազգային իրավունքը, բայց առից դրա համար կազուս բելի կոչեցյալը, պատերազմի առից, տվել են սրանք այսօրվա իշխանությունները, և դա լուր, կարծում եմ նաև հաճույքով մակրազարծել է և օգնել է դրան, բանում մնացականի։